Բարև ձեզ եւ բարի գալուստ սիպոսպս դասընթացներին։ Ես Ռուբեն Մեսչյանն եմ եւ ես շատ եմ սիրում իմ մասնագիտությունը։ Երբ ես սկսեցի սովորել համակարգչային գիտություն համալսարանում, առաջին ծրագրման լեզուն, որ ես սովորեցի, դա սիպոսպսն էր։ Բայց մի րոպե, ինչ է ծրագրման լեզուն։ Դե համակարգչները հասկանում են լեզուներ, որոնք որ կարելի է պատկերացնել 0-ով եւ 1-ով, բայց 0-ով եւ 1-ով բացատրել համակարգչային թե մենք ինչ ենք ուզում, որ նրանք անեն, բավականին դժվար է։ Հետևաբար ստեղծվեցին լեզուներ, որոնք որ շատ ավելի պարզ են, ավելի մոտ են խոսակցական լեզվին։ Ես ստեղծեցին ծրագիրներ, որոնք որ կարող են այդ լեզուներից թաքմանեն դեպի 0-ներ եւ 1-եր, այսինքն այն լեզուն, որը համակարգչները հասկանում են։ Հիմա այդ լեզուների ցանկի մեջ գտնվում է JavaScript-ը, Python-ը, Java-ն, C#-ը, C-ն եւ C++-ը, այսինքն այն ծրագրման լեզուն, որի մասին մենք խոսենք այսօր։ C++-ը բավականին տարածված լեզու է։ Ես նայեցի տարբեր կայքեր, որպեսզի հավաքեմ տվյալներ, որ ձեզ ցույց տամ, բայց մոտավոր բոլոր կայքերը ասում են նույն բանը, որ հայտնի լեզուների ցանկում կա Python-ը, JavaScript-ը, Java-ն, C#-ը, PHP-ն, Ruby-ն, երբեմն Եվ միշտ այդ ցանկի մեջ նաև կա C եւ C++ ծրագրման լեզուները։ Հիմա, մի րոպե։ Դուք հաճախ կտեսնեք C drop C++։ Բասին ի՞նչ է եւ ի՞նչ կապ ունի C++-ի հետ։ Ասեմ։ Ուրեմն 72 թվականին Dennis Rich-ին ստեղծեց մի ծրագրման լեզու, որ նա կոչեց C։ 85 թվականին Björn Strastrup-ը մաներ գալիս մի լեզու, որով ինքը կարող է գրել կոդ օգտագործելով այսպես ասած OOP, Object Oriented Programming։ Եթե չգիտեք դա ինչա, կարևոր չի, դա ընդհանրապես ուղղակի մոտեցում է, թե ինչպես կարելի է հավաքել կոդը։ Այդքան բան։ Բայց դրա համար պետք է որոշ ստրուկտուրաներ, որոշ կարողություններ լեզուն ունենա, որը C-ն չուներ։ Հետևաբար Björn-ը ինչ արեց։ Ինքը վեցեց C լեզուն եւ ավելացրեց որոշ դետալներ իր մեջ եւ ստացավ մի հատ նոր լեզու, որը կոչվեց C with classes, class-երով C։ Որոշ ժամանակ հետո այդ լեզվի անունը փոխվեց եւ դարձավ C++։ Որտեղ է օգտագործվում C++-ը։ Browser-ները հիմնականում, թե Chrome-ն է, թե Edge-ն է, թե Firefox-ն է, հիմնականում գրված են կամ C-ով, կամ C++-ով։ Browser-ները իրենց մեջ ունեն JavaScript execution engine, դա համակարգ է, որը JavaScript-ը, որը աշխատում է browser-ի մեջ, աշխատացնում է, հա, իրան թարգմանում է դեպի մեքենական կոդ, 0-ներ եւ 1-եր եւ աշխատացնում է նրան։ Օրինակ V8-ը կամ Spider-Monkey-ն, նրանք բոլորը հիմնականում գրված են կամ C-ով, կամ C++-ով։ Java virtual machine Oracle-ի գրված է C++-ով։ Եթե Node-ը օգտագործում, օրինակ JavaScript-ով կոդ եք գրում, եթե Node-ը օգտագործում, Node-ը տակից C է։ Եթե Python-ը աշխատացնում, Python-ը այդ աշխատացնող ծրագիրը, որը թարգմանում է ձեր Python-ը դեպի մեխանիկական լեզու, դա գրված է նույնպես C-ով։ Database-ները, բազաները հիմնականում, թե դա Oracle-ը, MySQL-ն, SQL Server-ը, MongoDB-ն, չնայած գրված են հիմնականում C-ով կամ C++-ով։ Ձեր օպերացիոն համակարգը, որը տիրապետում է ձեր ամբողջ համակարգը, թե դա Windows-ն է, Linux-ն է, macOS-ն է, չնայած հիմնականում գրված են իրենց ամենակորիզը, kernel-ը, հիմնականում գրված է C-ով կամ C++-ով։ Խաղերը, խաղերի engine-ները, Unity-ն, Unreal Engine-ը, Frostbite-ը, սրանք հիմնականում գրված են C++-ով։ Ռոբոտները կամ ռոբոտային համակարգները շատ հաճախ ծրագրավորում են C-ով կամ C++-ով։ C++-ը ունի շատ կարևոր առավելություն։ Դա նաև որ ինքը արագ է, շատ արագ է, եւ շատ արդյունավետորեն օգտագործում է հիշողությունը։ Այսինքն, եթե մենք պետք է գրել ծրագիր, որը պետք է աշխատի շատ արագ, օրինակ database-ը, հա, բազան, որի ամբողջ նպատակը տվյալները շուտ պահելը եւ շուտ հաշվարկելը պատասխանը, երբ որ հարցեր են տրվում, հա, query-ներ են օգտագործում, այդ դեպքում օգտագործել C++-ը շատ լավ տարբերակ է։ Ինքը նաեւ, ինչպես նշեցի, արդյունավետորեն օգտագործում է հիշողությունը, այսինքն եթե հիշողությունը, որ օգտագործում եք, սահմանափակ է, օրինակ ռոբոտի մեջ, հա, պատկերացեք ինչ որ թռչող դրոն ունեք եւ ինքը, ասենք, բեռը պետք է լինի շատ քիչ, հետեւաբար պրոցեսորը, որ դնում եք, պետք է լինի փոքր, հիշողությունը, որ դնում եք, պետք է լինի փոքր, հետեւաբար ամեն ինչ պետք է անեք, որ այդ պրոցեսորը եւ հիշողությունը ամենաօպտիմալ ձևով օգտագործեք։
դրա համար սիպոսպոսը իդեալական լեզու է։ C եւ սիպոսպոսը աշխատում են հետեւյալ ձևով։ Դուք վերցնում եք ձեր կոդը, փոխանցում եք մի հատ համակարգին, մի հատ ծրագրին, մի հատ compiler-ին, որը տալիս է ձեզ մի հատ file, որը արդեն թարգմանված մեխանիկական լեզվով է։ Հետևաբար երբ ուզեք, հետո աշխատացնում եք այդ ֆայլը եւ ինքը միանգամից աշխատում է։ Այդ թարգմանելու process չկա։ Այսինքն թարգմանում եք մի անգամ դեպի մեխանիկական լեզու, ստանում եք այդ ֆայլը եւ այդ ֆայլը երբ ուզեք աշխատացնում եք եւ աշխատացնելու ժամանակ ինքը արդեն թարգմանված է։ Միանգամից աշխատում է։ Հետևաբար C++-ը եւ C-ն աշխատում են ֆանտաստիկ արագ։ Կարծում եմ, բայց պետք է շեշտել, որ լավ գրված C++-ն է աշխատում շատ արագ։ Եթե վատ գրեք ձեր C++ կոդը, ինքը կաշխատի ֆանտաստիկ դանդաղ։ Կարծում եմ դա պարզ է։ Հիմա, այս compiler-ը, այս ծրագիրը, որը թարգմանում է ձեր կոդը դեպի մեխանիկական կոդ, ինքը ծրագիր է։ Բայց մենք սովորենք, երբ որ մենք ծրագիրների հետ շփվում ենք, որ մենք մեր desktop-ի վրա ունենք մի հատ իկոն, իր վրա click ենք անում, ինչ որ պատոհան է բացվում, այդ պատոհանի մեջ կան կոճակներ եւ այլն, եւ մենք շփվում ենք ծրագրի հետ այդ գրաֆիկաներով, հա, այդ graphical user interface-ով, GUI-ով, կոճակներով, այկոններով եւ այլն եւ այլն։ Բայց ոչ բոլոր ծրագիրներն են աշխատում այդպես։ Կան ծրագիրներ, որոնք շփվում են ձեզ հետ ոչ թե գրաֆիկաներով, կոճակներով, պատահաններով եւ այլն, այլ տեքստով, console-ի մեջ, terminal-ի մեջ։ Օրինակ, G++ անունով compiler կա, որը գիտի թարգմանել C++ դեպի մեխանիկական լեզու։ Բայց այն աշխատացնելու դեպքում դուք ոչ թե double click եք անում ինչ որ icon-ի վրա բացվում է պատահան բան, հա, այլ դուք բացում եք terminal, terminal-ի մեջ գրում եք ծրագրի անունը, այս դեպքում G++, հետո գրում եք այն ինֆորմացիան, որ դուք ուզում եք իրեն փոխանցեք։ Այս օրինակում մենք ասում ենք այս compiler-ին, որ ինքը վերցնի is file-ը main.cpp, C++ file-ը get.cpp-ով են ավարտվում, հա, որ իմանանք, որ իրանք C++-ի file-եր են, հետո -o նշանակում է output, այսինքն մենք ուզում ենք, որ այս file-ը վերցնի, թարգմանի եւ ստեղծի մի հատ ուրիշ file, որի անունը կլինի main.exe։ Այդ main.exe file-ի մեջ ինքը կդնի թարգմանված արդեն մեխանիկական կոդը։ Հետո երբ որ մենք ունենք այդ մեխանիկական կոդը, մենք իրեն կարող ենք աշխատացնել գրելով իր անունը։ Ուղղակի, քանի որ համակարգիչը չգիտի որտեղ գտնի այդ անունը, մենք ասում ենք get, այսինքն հիմիկվա պապկայի մեջի main.exe-ն ենք ուզում աշխատացնել եւ ինքը իրան ուղղակի վերցնում է processor-ին ատալիս ու processor-ը մեր ծրագիրը աշխատացնում է միանգամից։ Շատ բարձ։ Որպեսզի կարողանանք C++-ով կոդ գրենք, մեզ պետք է իմանալ երկու բան։ Առաջինը հենց C++-ի լեզվի օրենքները, այսինքն մեզ պետք է իմանալ հենց C++-ի լեզուն, հա, ինչ կարելի է, ինչ չի կարելի իր գրամատիկան, հա, լեզվի օրենքները։ Նաև գոյնսունի C++ standard library, այսինքն գրադարան, ստանդարտ գրադարանը ի՞նչ է, կամ library-ն ի՞նչ է, դա կոդը, որը ուրիշ ծրագրավորողներն են գրել, որը մենք կարող ենք օգտագործենք մեր կոդի մեջ։ Այսինքն որ մենք էլ զրոյից չգրենք այդ ամեն ինչը, մենք կարող ենք եղած կոդը վերցնենք եւ կիրառենք։ Տարբեր ֆունկցիաներ, հա, որ ուրիշները գրել են, օրինակ կարող ենք քաշենք եւ օգտագործենք մեր կոդի մեջ։ Հիմա C++ standard library-ն շատ մեծ է, այնտեղ մեծ քանակի ֆունկցիաներ կան, օբյեկտներ կան եւ տարբեր օգտակար կոդեր կան, որ մենք կարող ենք օգտագործենք։ Բնականաբար ամբողջը մենք չենք սովորի, մենք կսովորենք որոշ դետալներ եւ ընթացքում իհարկե կարդալով ինքնուրույն դուք արդեն կգտնեք ուրիշ դետալներ, որ ձեզ հետ ակշռում է, կքաշեք ձեր կոդի մեջ եւ կօգտագործեք։ Զգուշացնում եմ, for C++ սովորելը բավականին դժվար է։ C++-ը որպես լեզու դնում է շատ ավելի մեծ պատասխանատվություն ծրագրողի վրա, քան JavaScript-ը կամ Python-ը։ Հետևաբար ես չէի առաջարկի, որ C++-ը սովորեք որպես առաջին լեզու։ Հնարավոր է սովորել որպես առաջին լեզու։ Այո, իհարկե, ես սովորեցի եւ հնարավոր է, բայց շատ կտանջվեք։ Նենց որ ես առաջարկեմ սովորեք մի հատ ուրիշ լեզու, ավելի հեշտ, ավելի պարզ լեզու, օրինակ JavaScript։ Միջազգ ես JavaScript-ի մի հատ կուրս ունեմ, այդ վիդեոների հղումը կդնեմ այս վիդեոյի տակ։ Կարաչակեմ մի հատ դրանով անցնեք, հասկանաք ֆունկցիան ինչա, փոփոխականը ինչա, ցիկլը ինչա, boolean logic-ան ինչա, զանգվածները ինչ են, օբյեկտները ինչ են։ Այդ ֆունդամենտը հավաքեք JavaScript-ի։ Հետո նոր փորձեք սովորել C++-ը, որտեղ C++-ը այդ ամեն ինչը ունի պլյուս լիքը ուրիշ բան։
Okay, net so pasharը սիպոսպոսի շատ ավելի մեծ է եւ ծանր։ Net so լավ կլինի որոշ ֆունդամենտով մոտենակ սիպոսպոսին։ Բայց ելի եմ ասում։ Կուրսի ընթացքում ես կենթադրեմ, որ դուք ոչ մի բան չգիտեք եւ ամեն դետալը ես կփակեմ։ Ուղղակի ելի եմ ասում, pasharը, բերը կլինի բավականին խիտ եւ ծանր։ Նայելով ուղղակի այս վիդեոները քիչ է, դուք սիպասպաս չեք սովորի։ Նայելով դուք կհասկանա կոնցեպտները, այո, բայց պետք է վարժվել։ Հետևաբար ամեն անգամ, երբ որ դուք ավարտում եք նայել ինչ-որ վիդեո, կարաչակեմ ինքնուրույն փորձեք այդ նույն կոդը գրեք։ Եթե չի ստացվում, նորից մի հատ նայեք, էլի փորձեք, ու տենց պարապեք։ Հետո երբ որ կարողանում եք, հետո փոխեք, տարբեր վարիանտներ փորձեք կոդի, խաղացեք իր հետ։ Թող ջարդվի, թող չստացվի, օքեյ, հետո գտեք ինչի է, ինչի չի ստացվում, շտկեք այդ սխալը եւ այլն եւ այլն, այսինքն պետք է մի քիչ տանջվեք եւ շփվեք կոդի հետ, որպեսզի ինքը լավ մտնի։ Եթե որևէ հարց ունենաք կամ ինչ-որ բան չհասկանաք վիդեոներում, կարողացեք ինձ վիդեոյի տակ գրեք կոմենթ եւ ես կփորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Նաեւ կարողացեք որ բաժանորդագրվեք այս կանալին, որպեսզի ապագայում, երբ որ ես հրապարակեմ նոր վիդեոներ, դուք իմանաք եւ այսպես միասին մենք անցնենք առաջ։ Այդքան բան, հույսով եմ ես ամենապարզ էր, հույսով եմ հետաքրքիր էր, մենք կհանդիպենք շատ շուտով։ Առաջ։